Երեկ Սևան խոշորացված համայնքում մի շատ կարևոր իրադարձություն ա տեղի ունեցել։ Գագարին բնակավայրում հիմնադրվել է արհեստական բանականության առաջին գործարանը։ Սա շատ մեծ իրադարձություն է, շուրջ 70 միլիոն դոլարի ներդրում ա արվել, եւ շատ կարևոր է, որ արհեստական բանականության գործարանը իր հետևից բերելու է նաեւ նոր լրացուցիչ աշխատատեղեր բարձր որակավորման աշխատողների, որովհետեւ արհեստական բանականության գործարանում ինչքան մարդ կաշխատի, բայց լրացուցիչ մեծ էկոհամակարգ ա ձևավորվում, եւ ընդհանրապես ընդունված է համարել, որ բարձր տեխնոլոգիական ոլորտի մի աշխատատեղը իր հետ ստեղծում է 3 նոր աշխատատեղ։ Բայց այս առաջին Elevate ընկերության նախագիծն է, բայց հիմա Հրազդանում բացվելու է ավելի մեծ։ Հունիս ամսին, ըստ որոշ տեղեկությունների, հնարավոր է նաև հունիսի 5-ին, Հրազդան քաղաքում բացվելու է Firebird նախագծի արհեստական բանականության գործարանը, որը 5 միլիարդ դոլարի ներդրում է եւ որի առաջին փուլն է հիմա, առաջին մոդուլն է բացվում եւ այսպես շարունակաբար բացվելու է։ Աշխարհի շատ երկրներ երազում են տեխնոլոգիաներին հասանելիություն ստանան, բայց մենք այսօր արդեն այդ հասանելիությունը ստացանք, ինչի, որովհետև 2025 թվականի օգոստոսի 8-ին, բացի խաղաղության հետ կապված թղթերը, Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հետ մենք ստորագրեցինք նաև 3 հուշագիր, որոնցից մեկը վերաբերվում էր արհեստական բանականության եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտին։ Պատկերացնում եք, 9 ամիս է անցել, մի րոպե, արդեն կարանք ասենք 10 ամիս է անցել, 10 ամիս է անցել այդ թղթի ստորագրումից եւ արդեն 10-11-րդ ամսում արդեն մենք երկու գործարան կունենանք։ Ինչ կապ ունի ստորագրած թուղթը գործարանի բացման հետ։ Կապը այն է, որ դա հնարավորություն ստեղծեք, որպեսզի այդ չիպերը, որ հիմա գալիս են Հայաստան, Միացյալ Նահանգների կառավարության լիցենզիայով են արտահանվում։ Դա չի կարող ուղղակի գնաս, ասես, առնես, վերցնես, բերես։ Մինչև Միացյալ Նահանգների կառավարության թույլտվությունը չլինի, այդ չիպերը չեն արտահանվում Միացյալ Նահանգներին ընդհանրապես։ Եվ ահա, նաև այսօրվա մեր Միացյալ Նահանգների հետ մեր հարաբերությունների մակարդակը թույլ է տալիս ասել, որ մենք այդ ուղղությամբ նոր որակի համագործակցության մեջ ենք։ Բայց ավելին ասեմ, մայիսի 28-ին ստորագրվեց